օրերս հայ հանդիսատեսի դատին հանձնվեց Կիլիկիա արյուծների երկիրը, Կիլիկիայի հայոց թագավորության մասին պատմող խաղարկային կինոնախագիծը։ Այն ընդգրկում է թագավորության 300-ամյա պատմությունը։ Կինոնախագիծը 3 ֆիլմ ակնարկներից է բաղկացած։ Պրեմիերային ներկա էր նաև մեր նկարահանող խումբը։ Պատմական ֆիլմին վայելող էպիկական մանրամասներով, միջնադարյան զենքուզրահով, ասպետներով, զինանշաններով ու դրոշներով կայացավ Կիլիկիա արյուծների երկիր ֆիլմի Երևանյան պրեմիերան։ Հայկական նոր կինոնախագիծը դեռ կարճամետրաժ ձևաչափում է։ Կիլիկիա արյուծների երկիրը Կիլիկյան հայոց թագավորության մասին խաղարկային նախագիծ է։ Պատրաստում են Կիլիկյան Հայաստանի ժամանակաշրջանի մետաղադրամը, մի կողմ Կիլիկյան Հայաստանի զինանշանը, մյուս կողմից գրված Կիլիկիա։ Թեև 3 ֆիլմ ակնարկներում փորձ է արվել ներկայացնել միջնադարի հայ թագավորության 300-ամյա ընթացքը, իրականում պատրաստվել է միայն ապագա ֆիլմի մուդրիլը։ Կինոարտադրության լեզվով դա նշանակում է, մինչև լիամետրաժ ֆիլմը ոչ մեծ նախագիծ, որի առաքելությունը քննարկում արծարծելն է ապագա ֆիլմի շուրջ։ Նկարանված է 26 նկարմանոր, դա լիամետրաժ ֆիլմի նկարման ժամանակ է 3 տարի աշխատանք, 1 տարի նախապատրաստական եւ 2 տարի հետարտադրական, ամբողջությամ պրոֆեսիոնալ գրաֆիկական լուծումներով եւ նաեւ իր էությամբ պատրաստված է սերիալային հասկացողություն, ինչպես Game of Thrones-ն է, դրա համար 300 տարին բաժանել ենք ամեն մի տարին 5 րոպեի եւ 3-5 րոպեներից բաղկացած ինքը մուդրիլ է։ Domino Production-ը նկարահանել է հայոց վերջին թագավորության մասին առաջին խաղարկային ֆիլմը։ Առաջին մասը ներկայացնում է Կիլիկիայի պատմությունը հիմնադրումից մինչև Լևոն Մեծագործի գահակալումը։ Երկրորդն արտացոլում է 13-րդ դարի իրադարձություններ։ Լևոն առաջին թագավորի դուստր Զաբելի, նրա խնամակալի եւ Հետումյանների դինաստիայի հիմնադիր թագավոր Հետումի կերպարները, դավադրությունները։ Երրորդ պատմությունը վերաբերում է Լևոն 3-րդի գահակալմանը, 4 կողմից կեղեքվող Կիլիկիային եւ վերջին թագավոր Լևոն 5-րդ Լուսինյանին, ում հուղարկավորությամբ ավարտվում է ֆիլմակնարկը։ Ֆիլմն առաջին անգամ Կիլիկյան քաղաքներից սերող Լիբանանահայերին է ներկայացվել պրեմիերան հունիսի 17-ին Լիբանանի մայրաքաղաք Բեյրութում էր։ Հբարդոր են գրնա մսել այդ մեգը եւ անվախ, որ առաջին անգամ լալով գխոսին կոր թագավորության մասին եւ ոչ թե միայն մեր ծավու լացի մասին։ Եվ որ մենք հոն ցույց կտանք glorious kingdom, հոն է որ մարդիկ պիտի կան եւ դիսեն, որ ասի հին պատմությունը գա, մենք ուղղակի բազմապես կփանանք որ էջերը։ Նոր հայկական ֆիլմի գաղափարը կյանքի է կոչվել Գոհար սիմֆոնիկ նվագախմբի եւ երգչախմբի հիմնադիր Խաչատուրյան ընտանիքի աջակցությամբ։ Հայկական երաժշտություն տարածելուց զատ Գոհարն այս անգամ անդրադառնում է կինոին եւ հայոց պատմության էջերին։ Կիլիկիայի 3 արքայատոհմերի, Ռուբինյանների, Հետումյանների եւ Լուսինյանների պատմությունը, հայոց արքաներն ու իշխանները, այդ դարերի ժամանակագրությունները դիտարժան են պատմական հավաստիությամբ կամ լրացված գեղարվեստական մոտեցմամբ, այդ նյութից ծնվող սյուժեներն ու պատումներն առավել քան գրավիչ։ Եթե նույնիսկ պատմես ինչ էր կատարվում այն ժամանակ, ինչպես այն հայերը ստեղծում իրենց թագավորությունը Կիլիկիայում, դա ահավոր հետարք է, որ կարելի համեմատել այդ սյուժեն գայերի խաղի հետ կարելի նկարել, որովհետև բայց ի տարբերություն դա հնարաշալի իսկական պատմություն, դա ավելի շատ կուզնամ, որ այդ կինոն լինի եւ լիամետրաժ լինի։ Ֆիլմում երևում է մեր կրոնը, մեր ուժը, մեր հզորությունը, բայց կուզենամ, որ մեր լեզուն պահպանվի, մեր լեզուն լինի ֆիլմում եւ սա շատ կարեւոր բան է, մեր լեզուն մեր ողնաշարն է։ It looks like very promising. Շատ խոստումնալի բան է թվում։ Իսկապես հույս ունեն տեսնել շարունակությունը։ Ավարտում ֆիլմը էկրաններին, որովհետև հետաքրքիր պատմություն էր 100%-անոց հայ դերասանական կազմով։ Սա իրական պատմություն է, պատմության նետված հայացք, հպարտություն մեր անցյալի ժառանգության հանդեպ։ Բոլոր նկարահանումները կատարվել են Հայաստանում, մասշտաբային մարտի տեսարաններից մինչև ծովամարտ, որի նկարահանումները իրականացվել են Կիլիկիա նավի վրա։ Ժապավենը հարուստ է վիզուալ լուծումներով եւ համակարգչային գրաֆիկայով։ Կիլիկիա արյուծների երկիր ֆիլմը հայոց թագավորության մասին առաջին եւ միակ խաղարկային ժապավենն է, որը հնարավոր է դուրս գա միջազգային կինոշուկա։ Լիամետրաժ կոնցեպտը կամ նույնիսկ բազմասերիանոց ֆիլմի տեսլականը իրագործելու համար ֆիլմարտադրողներն ակնկալում են
արևմտյան ճանաչված կազմակերպությունների համագործակցությունը։ Կիլիկիա արյուծների երկիրն արդեն ցուցադրվում է Երևանի կինոթատրոններում։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։